Ողջույն սիրելի հեռուստատողներ, դուք կրկին միացել եք մեզ։ Այսօր լինելու է գեղեցիկ բաթլ, որովհետև նրանք իքական սերի ներկայացուցիչներն են։ Մի ներկայացուցիչը երկչույի է, հրաշալի երկչույի, բայց վերջերս չի երևում, ակումբներում երևում է, մարդը երգում է, աշխատում է, ստեղծագործում է, չի երևում հեռուստատեսությամբ։ Բայց դե մի զարմացեք, հեռուստատեսությամբ հիմա այնքան մարդ չի երևում, ոչ վաստակավոր, ոչ ժողովրդական։ Էն ընկեր, Աննա Խաչատրյանն է։ Կոչումն է, որ ինձ պետք է գեղեցկացնի։ Հավատա, որ ոչ, բայց կոչումը դեր խաղում է։ Օրինակ դու հիմա կոչում չունես, չէ՞։ Չես երևում։ Հենց կոչում ունեցար, սկսում ես երևալ։ Չէ՞ դրամ։ Դա ладно, я вас умоляю։ Я вас умоляю, թարգմանած ռուսերենից հայերեն, ես խնդրում եմ, էլի աղջիկ ջան։ Մի արա, լավ էլի։ Մոտարպես տենց է թարգմանում։ Անջան, հիմա ես այստեղ կհրավիրեմ այսօրվա մյուս հերոսուհուն, գլխավոր միսն է, Հայաստանի գլխավոր միսը, մեր մոտ Արսեն Քշլավ չի հնչում, բայց Հայաստանի գլխավոր միսը, այդ միսը հանեք, էլի։ Գար Հարությունյանին մեծ սիրով ուզում եմ հրավիրել այստեղ, Գար ջան։ Արդեն 4-րդ տարին կլինի, որ մենք կազմակերպում ենք ազգային գեղեցկության մրցույթներ, և հրավիրում ենք բոլոր աղջիկներին մասնակցելու, մրցելու և ներկայացնելու մեր երկիրը միջազգային ամենահեղինակավոր մրցույթներում։ Նախ ուզում հասկանամ, ինչով է Աննան զբաղվում, որովհետև ես քեզ իրոք շատ վանի չեմ տեսել։ Աննան զբաղվում է իր սիրելի գործով։ Իր սիրելի գործի հնարություն։ Մենք չենք գնահատում միայն արտաքին գեղեցկությունը, այլ հաշվենք առնում և ներքինը, և տաղանդը, և ինտելեկտուալ ամենը։ Ներքին գեղեցկությունը ո՞նց եք տեսնում։ Մեկ ամիս պահում ենք տարբեր իրավիճակների մեջ, տարբեր իրավիճակների մեջ ստուգում ենք և Դեռ միսը սառնանում, ոնց որ բռնում այդ։ Ավելի լավ։ Դու հիմա երգում ես ակումբային։ Ոչ, ինչ որ հեռախոսից զանգում է։ Ակոնն է, անջա։ Վերջն էլ հեռախոսը շատ շտապ է։ Ակումբից են զանգում։ Չնայած ինքը գիշերային սմեն այսօր, դե գիտեք, ցերեկային ակումբ չկա։ Ու կա, բայց այդ ուրիշ ձև է կոչվում մի քիչ։ Քանի տարվա վարորդ ես նախ, ինչքան ժամանակ արդեն վարում։ 20 տարի գոր։ Հենց առաջին մրցույթը ախտեցիր, 20 տարի առաջ։ Այո, ավտոմեքենա նվիրեցի։ Նվիրեցին ավտոմեքենա։ Միջազգային մրցույթը։ Միջազգային ավտոմեքենային նվիրել։ Միջազգային ավտոմեքենա, միջազգային մրցույթը Միսա Սենգեն երբ հաղթեցի, Միսապահան լոգովազը նվիրեց Դեո Մատրիշի ավտոմեքենա։ Դե բայց այն ժամանակվա ավտոմեքենա։ Այն ժամանակ կանայք չէին վարում, հաշված կանայք չէին վարում։ Ժամանակ կանայք ընդհանրապես ավելին ասում 20 տարի առաջ։ Հիմա ասենք մարդը ժողովրդական լիներ, երբեք իրեն չէր թույլ տա գնալ հեռախոսով զանգեր խոսալ, երբեք չէր թույլ տա, լուրջ եմ ասում, այս հենց են անում, դրամը չեն ստանում, եվս 5 տարով ձգձգվավ Աննայի ժողովրդականի պրոցեսը։ Նվիրեցին վարորդական իրավունք, առանց օրենքների իմանալու սկսեցի վարել։ Այ կոռուպցիան որտեղից է գալի, 20 տարի առաջ նվիրել է, հասկացաք, փորփրեք, թե ով է նվիրել։ Նվիրեցին, անպայման։ Մտգրիչը բերել է, Գևորգ ջան։ Քանաքերի Գայ Պետը։ Ով էր զանգում միջալուց։ Նա։ Նանովա։ Նա։ Ինչ-որ բան է փոխվել կյանքումը։ Չէ։ Դից ասես, նա ասում է երկու մարդու ամուսնուն։ Անջան, միջալուց անձնականը ո՞նց է, նորություններ ունես։ Իսկ մարդ հետարքրվում է, ի՞նչ ես տես նայում։ Ոչ։ Չունես։ Փնտրվում է ամուսին ծաղիկներով, կոնյակով, համրեցին, վարդական իրավունքը նվիրեցին։ Բայց գումար չի վերցել, չէ՞։ Ոչ։ Գումար չի վերցել, լավ, մի ընկեք հետևից։ Հենց ընենց բամբաներկով, ծաղիկներով ավարտվել է ամեն ինչ։ Այս տարի էլ չես հասցնի, անջա, բան չմնաց։ Բայց երբ ասես, ասում են, որ դա այնքան անսպասելի ու արագ կարող է լինի։ Չգիտեմ, իմ կյանքում դենց բաներ չի եղել, տեղյակ չեմ։ Անսպասելին ու արագը, ես ասել եի ինչ տարի։ Ռաֆո հույսը վերջում համահանում հասկանում։ Անսպասելի ու արագ։ Մեր օրերում մի քանի բան կա, որ տեսա լինում։ Անսպասելի ու արագ վթարներն են լինում։ Է, լավ բաներից խոսա։ Իմիջալուց։ Ես շատ դանդաղ եմ վարում, զգուշ եմ վարում, երբևիցե չեմ ունեցել ոչ մի պատահար։ Մալած ես, 20 տարվա մեջ ոչ մի հատ թութու։ Գարջան, այ մարդ ես խփել եմ արդեն, հա, մի Մի բան չանես այն մարդ։ Վարորդները տենց են, գիտես, միացել ես անում, թխթխ, թխթխ, սոխտեր։ Պրոպկայի մեջ կանգնած էի Բաղրամյան փողոցի վրա։ Հա։ Հրապատն է, հետո։ Կանգնած էի, պրոստո կանգնած էի, չէի շարժվում, դից։ Միգուցե պետք է շարժվել, կանը չվառել էր։ Դե ո՞ր եկա բրթեց քեզ, ասես շարժվել։ Կանգնած էր, պրոպկա էր։ Ա, պրոպկա էր, հետո Խաչատրյանը ասեց 5-րդ երեխա։ Ես 4-ի վրա էի մոտս գնա։ 4 երբևիցե չի եղել, միանգամից 5 ա եղել։
Մի հատ խնդրում եմ քեզ, կկիսվես այդ ինֆորմացիայով, ոնց է միանգամից ինքը։ Դե քանի որ երրորդից հետո զույգերը որ ծնվեցին, միանգամից հաշվը կլորացավ։ Ես հասկացա որ ոնց է եղել, բայց մարդը չհասկացավ։ Միանգամից է ծնվել զույգը, զույգ երեխա։ Աստուրեն 5 քոր ջան։ Եվ դա դեռ վերջը չէ։ Իհարկե ոչ։ Չոսում։ Հասկան մենք ինչերով անցած, ինչեր հաղթած, եկելա հիմա էլ երեխեք ու ասում է 5-րդը դեռ վերջը չի։ Արգելի ամուսին։ Իմիջալուց։ Ինձ շատ են խփել։ Քե շատ։ Հա, դուրս եմ գալիս բակ, տեսնում եմ մեկ էլ յա, այս շիտը ստարել են։ Ձեր բակի չի տեն տանում։ Դե անցել էին էլի։ Անցել էին։ Շարունակությունը։ Աննան Խաչատրյանը արդեն ավտոմեքենան տակացնում է։ Դու տակացնում ես մեքենան ձմռանը։ Այո, իհարկե։ Ո՞նց ես տակացնում։ Աննան ներսից է տակացնում։ Փակում է դռները, մեր օպերատորին ասում է շնչի։ Արմանին, Արմանը շնչում է, ներսը տականում է սալոնին։ Գոհար Արությունյանը քո այսօրվա մրցակիցն է։ Ընկերուհի չենք, բայց ես Գոհարին շատ սիրում եմ։ Նախանձ չկա։ Ես չեմ զգում այդ նախանձը, զրոական է նախանձը։ Ես կարող եմ ասել, ես մի քիչ ինչ որտեղ իրեն նախանձում եմ։ Նախանձում եմ։ Նախանձ Գոհար ջան, ես սխալվեցի։ Ես գիտեի չկա, բայց քանի որ հասկացանք ինչպես է հայտնվել վարորդական իրավունքը քեզ մոտ։ Այո։ Դու ինձ թվում է արդեն լեզու կգտնես։ Շուտ կանցնի վերապատրաստումը։ Կարոպկանը միջալուց մեխանիկական որ փչանումը կսարքես։ Այդ է մասնագետը մեխանիկան։ Իհարկե, ես ռուլի գիդրավլիկայի ռեմենն էլ եմ փոխում։ Մենք սկսում ենք այսօրվա բաթլը Գոհարի եւ Աննայի միջեւ։ Ամանորյա ակցիա։ Բաժանորդագրվիր մինչև 2020 թվականի հունվարի 13-ը, վճարիր 12 ամսվա համար և ստացիր 14 ամսվա բաժանորդագրություն։ Վճարիր 6 ամսվա համար և ստացիր 7 ամսվա բաժանորդագրություն։ Եվ ուշադրություն, նվեր Հայաստանի բաժանորդերին, հավելվածի ալիքները կկրկնապատկվեն։ Անջան, ինձ թվում է ճանաչես, չէ՞ քեզ Դավիթը։ Թե չէ։ Դե ոնց որ ճանաչեցա։ Դե մի հատ հարց ասա, Դավիթ ջան, ճանաչեցիք։ Դուք ինչ ճանաչեցիք։ Ճիշտն ասած չէ։ Չէ, հաստատ չէ։ Որտե՞ղ ակնոստերով ես։ Ա, так не повезло։ Ակնոստերով ես, ան։ Իսկ այսինքն, ահա, ճանաչեցի։ Ճանաչեցի։ Տեսա, այ մարդ, որ ասում հանեք այդ ակնոցը, արևը չկա դուրս, այդ ինչ թիթիզ բանա, ակնոցով տաքսի քշել է։ Չեմ հասկանում։ Ակնոցով տաքսի քշել է, չէ՞։ Ակնոցը ընդհանրապես տենց աղջիկները տենց սովորություն ունեն թիթիզ բաներ անելու։ Տղաներն էլ, դες լավ, իթե ասում տղաներն էլ են հաճախ ակնոցներով լինում։ Ինչից ես դու հիմա լարված։ Մի քիչ հաղորդման ֆորմատին անծանոթ եմ, խորթ է իմ համար։ Գոհար ջան, այսինքն դու չես տեսել ծրագիրը ընդհանրապես։ Չէ, երբեք չեմ տեսել ու մի տեսակ տարօրինակ է։ Դու ընդհանրապես հեռուստացույց նայում ես օրվա մեջ։ Իհարկե, ես նայում եմ բոլոր մուլտֆիլմերը, որոնք ցուցադրվում են։ Դե մուլտֆիլմերը դու չես նայում, մուլտֆիլմերը երեխեք են նայում։ Միայն մուլտֆիլմեր, այո, երեխաների հետ։ Իս բացի մուլտֆիլմերից ի՞նչ են ցույց տալի ձեր տանը։ Այսինքն հերոստացույցով ի՞նչ եք դուք նայում։ Բացարձակ ոչ մի բան։ Դու դրա համար չես տեսել ծրագիրը ցավը տանը, որտեղ մերը մուլտիկ չի։ Դավիթը, Անջան, ասեց, որ ինքը զբաղվում է նաև բիզնեսով։ Այո։ Այդ ի՞նչ բիզնես է, հələ մի քշորանանք, էլի։ Իսկ դուք ի՞նչ ոլորտում եք բիզնես անում։ Վաճառքի։ Վաճառքի։ Online վաճառք։ Իսկ ինչ եք վաճառում, եթե գաղտնիք չի։ Չէ, ընդհանրապես գաղտնիք չի, կրեատիվ տարբերվող իրեր։ Կրեատիվ տարբերվող իրեր։ Երեխային որ պետք է տանենք բարի։ Ինչ բարեր են։ Ժողովրդական Դևոյանի բարի խումբ։ Ահա, Սոֆի Դևոյանի բարի խումբն ենք ընդունել։ Այ, Սոֆի Դևոյանի մոտ։ Ասա, շատ ճիշտ, շատ լավ տեղ եք տանում, մալադեց։ Շատ լավ տեղ ենք տանում, այո։ Ասա, Դևոյանը այդ երեխոնը նենց բարել կսովորացնի, այդ երեխեն կմոռանա քայլելը։ Քանի որ ինքը կրեատիվ բաներ է վաճառում։ Ահա։ Ասա, օրինակ, կարող եք վաճառել իմ արևային ակնոցները, տակնե գրել Աննա Խաչատրյանի արևային ակնոցները։ Ինչքանով կվաճառեք ձեր էջում։ Լե հարցը։ Ասում եմ, ձեր էջում կարող եք իմ ակնոցները վաճառել։ Ցանկացած։ Ասա, ինչքան կտան։ Ըստ քեզ, Դավիթ ջան, ինչքան կտան։ Ինչ, ինչքան մոտավորապես։ Ես աշխատել եմ վաճառքի մենեջեր, վաճառել եմ իմ համար խնդիր։ Ահա։ Բազմապրոֆիլ մասնագետը փաստորեն այսօր իմ պասաժիրը։ Հələ հարցը Դավիթին։ Ասա, Դավիթ ջան, 2010 թվի 11 թվի Քեմրիա։ Կվաճառես, ախպա ջան։ 2011 թվի Քեմրի ինչքանով կվաճառեք։ Մոտորը։ Ինչ մոտորը։ 2.5 մոչնի մոտորը ասա։ 2.5։
Սև գույն, ավտոն դալալ չեմ, էլի։ Ասում ես դալալ չեմ։ Ասում ես յուրաքանչյուր բան վաճառում ա։ Շատ հաճելի էր։ Մեզ դինպես։ Իսկ ինչքան վճարեց Գոհար ջան։ Վճարեց 500 դրամ։ 500 դրամ։ Ձեր տանը բժիշկ կա անջան։ Իհարկե։ Կասես ձեր տան բժիշկը ով ա։ Պապանա։ Մեր տան բժիշկը պապանա, այո։ Ահա, պապանա։ Իսկ ինչ մասնագետ ա կոնկրետ բժիշկ։ Գինեկոլոգ։ Գինեկոլոգ, пожалуйста։ Это в смысле зачем, пожалуйста, было? Реклама ենք անում։ Բամյալ պապային գովաս չանենք, դե պետք չի։ Գովաս միշտ բոլորին պետք ա, շնորհակալություն։ Դու պետք է ասես իր պապան գովազդի կարիք չունի, որովհետև միլիոն տարվա մասնագետ ա։ Իմ պապան գովազդի կարիք չունի, որովհետև միլիոն տարվա մասնագետ ա։ Ապրես, միլիոն տարվա գինեկոլոգի մոտ, խնդրեմ, եթե ուզենաք, Աննա Խաչատրյանը այդ հարցում կաջակցի։ Hello, you can come in. Yes. Молодец. Your name? Payam. Payam. Okay. Ասեմ ինչ լավ ա, հանգիստ, առանց լարվելու, անգլերեն խոսեց, բացատրեց մեր ուղևորին։ And you are from Philippines? No. No, I didn't guess. From Iran. Իրանցի Payam-նա։ Ունենք ուղևոր Թեհրանից Payon. Payon. M. Payon. Կներեք շատ ոտ է։ M. Անձնական կյանքը ինչպես է դասավորվում կամ դասավորվել Դավիթի մոտ։ Դավիթ ջան, իսկ ձեր անձնական կյանքից մի քիչ կարելի է խոսել։ Լավ է, սաղ։ Սաղ լավ է իր մոտ, ամուսնացած եք։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Դրա համար է սաղ լավ։ Այդ որ ասում է սաղ լավ է, ամուսնացած չի, Դավիթը ասում է սաղ լավ է, ճիշտ է սա։ What does that mean? It means some kind of contact. Ապա ինչ նշանակում ձեր անունը Գոհարն արտում ուղևորին։ Ահա, մարդկանց եւ Աստծո մեջ կոնտակտ է նշանակում։ Հիմա ինքն է այդ կոնտակտը։ Այո, ազնագրի հարցերով եկել է Օվիր։ You want to become an Armenian citizen? No, actually I was working in Georgia and I had one Վրաստանում է ապրել։ From Mantua's company here. Ահա, առաջարկ է ստացել աշխատանքային այստեղ եւ եկել է։ Ահա, աշխատանքային վիզայի համար է ժողովում։ Իսկ ո՞ր ոլորտում է ստացել առաջարկ աշխատանքային։ Tourism industry, right? Yeah. Ասա Դավիթ ջան, ձեզ հերիքում է ամսական ձեր վաստակած գումարը։ Մոտավորապես ինչքան եք վաստակում ամսական։ Դա կոռեկտ հարց չի։ Այդ ցավը տանեմ դու տուր էլի, աղբորպես։ Հիմա ո՞ւմ է հետարկվում կոռեկտը, ան ջան։ Հիմա ոչ կոռեկտն է հետարկվում, բայց իհարկե։ Հիմա մեր հաղորդման դիսպետչերը։ Դիսպետչերը, ցենց ասենք, ստեղից ինձ Այո, Ռաֆայելը։ Բարևի համար։ Բարևում եմ շատ։ Անպայման ուզում եմ իմանա ձեր ամսական եկամուտն ինչքան է ու դա արդյոք դες բավարարում է։ Բավարարում ա, եկամուտը կներեք չեմ կարող նշել։ Իմացար, Ռաֆա։ Ես իմացա, մնում ա Պեկում իմանամ։ Before we used to fly through Moscow, now it's direct flight. This way or another it is. Ինձ թվում ա Գոհարը մոռացել ա ծրագրի մասին, ուղղակի շփվում ա անգլեր։ Բայց ինչ անենք։ Մենք բոլորս հիմա նայում ենք ոնց է Գոհարը մեր ուղևորի տանլերը տժժտում։ Yes, actually it's awesome. What airlines are you going to attract? Բայց մենք բան չենք հասկանում, թե ոչ, հիմա թող խոսան։ Ինչ տարբերություն հիմա։ Ասենք եթե գործեր ունեք, գնացեք ձեր գործերով։ Մենք միջով տեսնենք ինչ ալու։ 800 դրամ։ Մերսի շատ։ Ձեզ մերսի։ Կազմեց ուղևարձը։ Իսկ Դավիթի ինչքան վճարեց ան ջան։ Այդ ինչքան ա, չեմ տեսնում։ 1000 դրամ։ Մանր փողերը աչքիս չի երևում։ 1000 դրամ։ 1000 դրամ։ Ահա, շատ լավ ա։ 200 դրամ թե վճարեց։ Արա դե ասա, բիզնեսմեն տղա ես։ And you mostly work for Arab countries? No, actually, destinations. It's like 50-50, 50% we are working with Iran and 50%. Ինչ անեմ, Ռաֆա ջան։ Չէ, դու խոսա Գոհար ջան։ Ես ուղղակի քաղաքակիրթ եմ, չեմ ուզում ընդհատեմ։ Դու կարաս շատ քաղաքակիրթ ձևով ընդհատես այդ զրույցը։ Ասում ես չի տարկրում քո գործը այդքան։ Երեք հեղա բոլերան։ I just forgot that we're filming. Ինչքան կնի այդ անգլերենը լսել։ Ան ջան, դու կյանքումդ փորձ ունեցել ես տաքսի վարելու։ Այո, վարել եմ։ Հələ մի հատ պատմի այդ պատմությունը, թե ես մարտիկ եմ իմանալ, ոնց ես դու տաքսի վարել։ Դե, մի քիչ անշնորհք պատմություն ա ստացվում։ Ա դու էլ անշնորհք ձևի պատմի, ինչ ա եղել որ։ Ուրեմն տարիներ առաջ
դու ասացիր, որ դու տոմս ես գնել, արդեն մյուս տարի Իտալիա թռնելու համար։ Այո։ Low cost այդ ընկերությունով։ Ինչքան ես վճարել։ Իրականում այնտեղ գալիս է փոքր տարիֆով, եւ հետո եթե դու ունես բագաժ, եթե դու ինչ որ ցանկանում ես որոշակի տեղ նստես, ցանկանում ես սնունդ լինի եւ այլն, դա ամեն ինչը գումարվում է։ Էդ եմ ասում էլի, ընդհանուր 170 եվրոյի կարգի էր, եթե համեմատենք նախորդ տարվա հետ, 500 եվրոյի փոխարեն 170 է։ Դուրս եմ գալիս տանից, նստում եմ տաքսի, ասում եմ ինձ տարեք կոնսերվատորիա, ու տենց գլուխս կախում եմ, ինչ-որ գործ եմ անում, հեռախոսով ինչ-որ տեքստ էի հավաքում, գլուխս բարձրացնեմ, տեսնեմ Բանգլադեշում եմ, ասում եմ, ես սուր ենք գնում։ Հա։ Ասում եմ, ծիր ասած տեղը։ Կարո՞ղ եմ միաթե Բանգլադեշում կա կոնսերվատորիա։ Հա, ֆիլիալ եմ բացել, չէ՞, ես էլ տեղյակ չէի։ Բանգլադեշ կոնս, սենց էլի փոքր։ Այո։ Հետո։ Ասացա ծիր ասած տեղը, ասացի իսկ էդ իմ ասած տեղը ո՞րն է։ Հա։ Ասաց դե անկեղծ ասած քուրիկ ջան, կներեք, բայց ինձ չգիտեմ ուր պիտի տանեի։ Ասում եմ, չգիտեմ, հարցնեի, ասում եմ, ինչ ես քշե հասա ես իմ ուր։ Ամա չէ՞ լավ արդյոք հարցնի կոնսերվատորիան ի՞նչ է։ Դի որտեղ է։ Հա, հետո։ Լավ է, լավ է, ամաչելով հարցներ թե գնար հասնես։ Ես ասում եմ, ամաչելով քեզ տարելա Բանգլադեշ կոնսերվատորիա հետո։ Ամ, տենց ամոթի զոհ։ Հա։ Հասանք Բանգլադեշ։ Так, հետո։ Ասա դու հայտնի անձնավորություն ես Հայաստանում։ I'm a famous person in Armenia. Great one. Yes, Miss Armenia. Miss Armenia. Okay. Yeah. Beauty queen. Yes, Rafael Kale, տարեթիվը չասեմ։ Մի ասա, ցավը տանեմ, եթե մնում եմ մի հատ տարեթիվը ասես դրան։ Այ քեզ բան, քո դրանով բավարարվի։ Ես անկեղծոսած շատ ներվայնացա, ուսումից շատ ինչ կարելի ասել շատ կոպիտ ձևով ասացի մի հատ իջի նստի կողքիսի ձենյային էլի։ Ահա, այսինքն դու իջացրեցիր վարորդին։ Ես վարորդին իրա մեքենայի մեջ իջացրեցի։ Իրա տաքսիի իջացրել հա, ասել հələ մի կողմ։ Ես եմ ըստում։ Երևի անսպասելի էր իր համար այդ իմ ասածը, արածը, տենց ասեց, բայց չես կարակշես։ Ասի, հա, հա, քո ասածն է, չեմ կարակշեմ։ Մի խոսքով նստեցի ռոլին շատ լուրջ դեմքով, ինձ բերեցի կոնսերվատորիա։ Ինքդ քեզ բերելես կոնսերվատորիա։ Այո, ինքս ինձ բերեցի կոնսերվատորիա, իջացրեցի։ Շնորհակալություն ասեցի ու գնացի։ Փող չես տվե, անջա։ Տվել եմ, ոչ չեմ տվել։ Tell me your name. Gohar Harutyunyan. Gohar Harutyunyan, asale Google arek hle. You can Google me. Like Persian. Oh, it's Persian name. Yes, actually, just an asum. And it has the same meaning. Asman parskakan amne ints. I Amerikayum im parsik dasakhosneri ints shat e ints silum hends im anban hamar yev bolorin asumein vor gitek inch e nshanakum Gohar. Parskastanum ayo ka Gohar anun yev nuyn nshanakutyun uni. Gohar-e pastorin armatner uni Parskastanits anune. Voch te hends anzam Gohar-e Harutyunyan, այլ անուն է Գոհար։ Ասում է, այդ մի բանա, որ դու չես կարող հեշտությամբ գտնել։ Նշանակում է Գոհար։ Իմիջալուց հարց կգնաս արտասահման։ Նայած որ երկիր։ Շրիլանկայի։ Շրիլանկայի որտեղից հայ գտնեմ։ Հայ չէ, ինչ պարտա դիր է հայ։ Ա դու հայ հետ ես մենակ պլանավոր է ամուսնանալ։ Մենք կրոնի խնդիր կունենանք, ես չեմ պատրաստվում բուդդիզմ ընդունել։ Իսկ դու չես կարող իրան կրոնա փոխես։ Այդ շատ դժվար կլինի։ Ասես հələ այդ բուդդիզմը մի կողմ դիր։ Այդ շատ դժվար կլինի, որովհետև իրենք շատ հավատացյալ ժողովուրդ են։ Բայց մենք էլ ենք, գիտես, տարվա մեջ մի անգամ բուդդիստներ դառնում։ Որ անգամն է։ Ոնց որ անգամը։ Դեկտեմբերի 31-ին։ Իսկ ասա կուզի ամուսնանալ հայ աղջկա հետ։ Would you like to get married to an Armenian woman? Actually, in my life I don't think to be married. You don't want to be married? I don't want, yeah. Why is that? Yeah, psaka chuzum. Что-то не то я мирапе. Эса, эса мя чштенк ես ինչ աղունիկա մեր մոտ եկե. You don't want to have kids, you don't want to have family. No, I have to. Ասում ոչ երեխա եմ ուզում ունենամ, ոչ ընտանիք։ Չէ՞ սпасի, լեսա գوار վերջացնի, գوار ամբողջ ինֆորմացիան քաշես դուրս սրանից։ Ես զգում եի что-то не то я эси, բայց դա ասում էլ ավելի ձեն չանեմ։ Սпасիլը։ Իսկ դուք ինչով եք զբաղվում, սպորտային համազգեստովա ու սպորտային պայուսակով։ Բասկետբոլ։
Ահա, բասկետբոլ։ Էդուարդը մեծ ականջակալներով գլխին։ Լսում ա՞ք ես, թե ինքը ուրիշ երաժշտություն է լսում։ Դուք հիմա երաժշտություն եք լսում։ Ահա։ Եթե գաղտնիք չի, ինչ եք լսում։ Ամերիկական рэփ։ Ամերիկական рэփ։ Որովհետև բասկետբոլի տակ հասկացար, рэփն ամիանում ու գնաց։ Այո, բասկետբոլ եւ рэփ, հա, փաստորեն։ Պապիկն է բասկետբոլիստ եղել։ Պապիկը հավաքականում է խաղացել։ Պապիկը բասկետբոլիստ է եղել, հավաքականում է խաղացել ու փաստորեն ձեր մոտ ժառանգական է այդ տաղանդը։ Շատ տարօրինակ պատասխաններ տվեց, լավ, ես կարծում եմ, որ աշխարհում հիմա կան մարդիկ, ովքեր որոշում են, որ երեխա չունենան։ Հա, բայց ինքը չբացատրեց, ինչու ինքը չի ուզում երեխա չունենան։ Բացատրեց, ասաց, որ այս աշխարհում, որտեղ առանց այդ էլ շատ են երեխաները, ովքեր չունեն ծնողներ, իրենք ծնող, այսինքն ունենում են երեխաներ եւ հոգ չեն տանում, ասաց, եթե ես մի օր որոշեմ երեխա ունենամ, ես կգնամ այդ երեխաներից մեկին կվերցնեմ, կպահեմ։ Բայց ինձ ուրիշ բան է նաեւ հետարքրում։ Ասում եմ, կարող է նրանցից է, Գուարջան։ Լավ է։ Այլ մոլորակայիններից, ի նկատի ունեմ։ Դե հնարավոր է, իհարկե։ Դե կարող է դրա համար ոնց որ ուզում ա պլստա ոնց որ քո հարցից, դες պատասխանեց։ Բելգիայում այդ մրցույթին մենակ պետք է լինեք։ Չէ, Բելգիա չէ, Բելիգա։ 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 Ահա, փաստորեն Բելիգա, ոչ թե Բելգիա։ Ամենահետաքրքիրը, որ Աննային այստեղեն մեռավ բացատրելով, ասում է Բելիգա եմ գնում, հալա գիտի Բելգիա եմ գնում։ Ասում է շլավա, որ Բելգիա եմ գնում։ Սպորտից հեռու մարդ եմ ես, ինչ իմանամ Բելիգա։ Այդ ցավը տանեմ, այդքան հեռու ես, որ ասում է Բելիգա եմ գնալու։ Աննայի մոտ Բելգիա է լսվում։ Փաստորեն ես լսողության խնդիրել ունեմ։ Ոնց որ ասեն Ալիգա եմ գնում, ասես Լոս Անջելես ես գնում։ Չէ։ Լավ, էլ մի սկսի, դու էլ լներ իմ տեղը, դու էլ էիր տենց լսելու։ Շանթ Digital TV։ Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից 1000 դրամ 1000 դրամ Thank you so much Մհմ Հիմա հասկանանք ոնց եմ ես տեղ դուրս գալիս Հանգիստ դուրս արի Մենակ դու ինձ ասա 1000-ի տեղը ինչքան թողեց ու վсё 5000 5000 Հա Այո Մալադես տղեն Yandex-ի ավտոյով շատ վատ խախտում եմ անում ռավ Վատ խախտում ես անում Հիմա դու որ խախտում արեցիր։ Հիմա ես չեմ դու ես, այդ 5000-ը որ եկավ, մինիմում 5000-ը։ Ո՞վ է մոծալու, ո՞վ է դրա տակից դուս գալու, անջան։ Կուղարկեք ինձ, ես կմոծեմ։ Առանց խախտում քշեկել ես քաղաքում։ Հա, ես դեմ չեմ ես խախտում արեցի, որ մեր ապագա հպարտության առարկան չուշանա իր պարապմունքի։ Հպարտության առարկան, այն չա խոսում ուղևորի մասին։ Ասում եմ հպարտության առարկա, առարկա չի ինքը նախ առաջինը։ Երկրորդը հələ չի գնացել Բելգիա։ Քո ասած։ Կգնա։ Ես վստահ եմ, որ կգնա։ Դուք ամուսնացած եք։ Չէ։ Եթե ամուսնացած չի, դա ամենակարևոր հարցն էր, որ ինձ հետաքրքրում էր, քանի որ մենք տարբերակում ենք մի սերին միսիզներից։ Ա դու հիմա քո գործ ես առաջ բրթում, Գուարջան։ Այո, իհարկե։ Գուարը սկսել է արդեն ընտրել ապագա մասնակիցներին։ Մյուս տարվա։ Նախագծի։ Գորջան, հիմա ինձ խնդրում եմ ասա, Լիլիթը համապատասխանում է Արտակինից այն տվյալներին։ Իհարկե, ես ասեմ, գեղեցկուհիների համար ըստ իս ամենակարևորը դա ժպիտն է։ Լիլիթը ունի շատ գեղեցիկ ժպիտ։ Այդ սիրուն սիմպաթիշնի սպորտսմենը հաստատ ընկերուհի կունենա։ Դե սիրուն սիմպաթիշնի տղեն ո՞նց կարա ընկերուհի չունենա։ Կարա։ Չէ, ասում եմ կարա, չունեք։ Ո՞նք։ Մեր աղջիկը փաստորեն տեսողության խնդրեմ ունեն։ Չէ, ճաշակի խնդրեմ չունեն իրանք։ Պակլոնյացաներ շատ ունեք։
Պաստորեն։ Այն որ մտնում է բակ, սենց գնդակը խաղացնելով ռեպիտակ, աղջիկը դից ոնց որ։ Այո, այո։ Խառնվում են իրար, էլի։ Ան, հիմա մեր մեջ, ասենք մի 20 տարի որ ջահել լիներ, չէ՞ս։ Այո։ Ուզենա ընկերություն անել իր հետը։ Ասեցի էլի, սիրուն զինպաճիշնի տղայա, էլ ոնց ասեմ, որ լավն է։ Էդո հիմա իրան լավ ազգում։ Իհարկե։ Բացի նրանից, որ աղջիկը իմ համար իրար հետ կռիվ են անում, բացի դրանից է մի հատ էլ այս ծոցան էլ շռուլին, որ նստածա ինքն է։ Այ լավն է։ Բայց Լիլիթը քան տարեկան է, Լիլիթը փոքր է։ Լիլիթը փոքր է, այո, 25 տարեկան։ 25, հա, նորմալ է։ Չի գուշակեցի։ Չէ, չեմ գուշակել, ներողություն։ 25 չի։ 28։ Իսկ 28-ը ուշ չի տենց մրցույթի մասնակցել։ Ցավոք սրտի, այո, ուշ է։ 1000 դրամ։ 1000 դրամ, пожалуйста։ 1000 դրամ ուղև արծ։ Պոսո զրանոց է տալիս, մամա ջան, ոնց դիմանեմ։ Ասա չունեմ զդաչի, ապեր։ Չունենք զդաչի։ Մի 7000 ունեմ։ Այսօր աշխատ է, չեմ աշխատի, ես եմ աշխատել։ Չունեք մաներ։ Չունի մաներ, ի՞նչ անենք, Ռաֆա։ 1000 դրամ ուղևարձներ 0 թեյավճարով։ 0։ Այո։ Աննան մոտենում է Արամեն Պետրիի ռեկորդին։ Այսինքն նույնիսկ չի մոտեցել։ Արամեն Պետրիի ռեկորդը 4000 դրամ է, անջան։ Ոյ, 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 ես ինչ եմ անում, ոյ։ Մի հատ է 5000-ի խախտում, հենց նոր։ Մի հատ արել է։ 5000-ի չէ, եսիմ ինչքանի։ Էս շատ էր, էս 10-ի էր, ասում եմ, էսի 5 չէր։ Առաջին գծից Աննան մտավ երրորդ գծ, շատ արագ մտավ։ Հա, հա, հա։ Ու ակազվից է ճանապարի վրա երրորդ գծ չկա, այդ հենց է մտել։ Մտել է երրորդ գից, հետո հասկացել է, որ գազոնի վրա է։ Բոլոր ավտոմեքենաները սենց են կանգնել, Աննան սենց է կանգնել, մոտավորապես այսպես։ Հələ մի հատ ուզում ա։ Մինուս գնացինք այսօր։ 10000-ի խախտում ես արդեն արել։ Փոխանակ գա փող աշխատի բարեգործության համար, դու բարեգործական ընդհանուր կասայից մինուս 10000 ես հիմա անում։ Հասկանում ես։ Վայ, սպակոյս Ռաֆո։ Դե վնաս ես տալի։ Ես քեզ վնաս չեմ տալիս։ Ինչ չէ, երեխեքին։ Ասա, ի՞նչն է պատճառը, որ սենց իրուն սիմպաթիշտնի աղջիկը, մինչև 28 տարեկան դեռ ամուսին չունի։ Բայց ես չեմ ուզում այդ հարցը տալ։ Այ մարդ, ես եմ տալի այդ հարցը, կլինի դու ասես։ Հա, այդ լավ են անում, չեն ամուսնանում։ Ոնց լավ են անում, չեն ամուսնանում։ Հա, բա ի՞նչ պարտադիր է ամուսնանալ շուտ։ Պետք է կայանալ, նպատակներին հասնել, ճանապարհել, Լիլիթը ուզում է ճանապարհորդի։ Էդ ու ամուսնու հետ ճանապարհորդի ի՞նչ է եղել որ։ Ամուսնու հետ էլ չի լինում ճանապարհել, ամուսնու հետ երեխա են ունենում։ Ուսանողներ են, չէ՞։ Ուսանող եք, չէ՞։ Այո։ Ահա, որտեղ եք սովորում։ Ֆրանսիական քոլեջում։ Ես մի հատ ֆրազա գիտեմ ֆրանսերեն։ Bonjour. No. Je suis célibataire. Ասասամ, ես ամուսնացած եմ։ Իսկ ինչպես եք վերաբերվում ընտանեկան բռնությանը։ Սկսվավ։ Չէ, բայց իսկապես մենք կանանց շատ հետաքրքրող հարց է, քանի որ Հայաստանում համարյա ամեն հաջորդ կին ենթարկվում են ընտանեկան բռնությանը։ Ինչպես է կարծում, ո՞նց պետք է կինը խուսափի դրանից։ Բռնությանը ոչ միայն կանայք են ենթարկվում, եւ ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում, այլ նաեւ տղամարդիկ։ Բա դրա մասին ի՞նչ չեք խոսում։ Բայց Հայաստանում հենց կանանք են բռնությանը։ Ոչ, Հայաստանում ամեն երրորդ տղամարդը բռնության է ենթարկվում։ Հայաստանում կանայք աշխատում են, տղամարդկանց են պահում։ Ո՞վ էս բան ասեցի։ Ակնհայտ։ Ոնց, ստատիստիկա գոյություն ունի։ Բարժան, այդ ո՞ր թվի ստատիստիկայի մասին է խոսքը։ Այս թվի, բոլոր թվերի։ Դու հիմա Ստամբուլյան կոնվենցիան դրել, բզբզում ես հիմա։ Մի բզբզա։ Դեմ եմ, հա, լավ։ Հայաստանը այն եզակի երկրներից մեկն է, որտեղ որ դեռ տղամարդիկ սիրում են կանանց, հասկանում ես։ Հիմա չխորանանք, չմտնենք Եվրոպաներ, բերանս բացել ես տալի, գիտես։ Եվրոպա հիմա որ մտնենք, ընդե հարց ա ովում ա սիրում։ Քարտով վճարված, սյո։ Ստեցյուն։ Ստեցյուն, երեխեք ջան։ Մի հատ գնա ես քարտով վճարած, ինչքան ա։ 900 դրամ։ 900 դրամ, ընտիր։ Ընտիրա գնում էսօր գործը Աննայի մոտ, էլ ասելու չի։ Առաջին պատվերը 200 դրամ թեյավճար, երկրորդ պատվերը 0 թեյավճար, երրորդ պատվերը 0 թեյավճար, ինչի հետևից ենք ընկել։
Դեկտեմբերի 21-ին վարվելու են տոնածառի լույսերը։ Դեկտեմբերի 21-ին վարվելու են լույսերը։ Երկու հետաքրքիր իվենտ։ Տոնածառի լույսերը։ Դեկտեմբերի 21-ին ենք վարում լույսերը, հիշեք։ Տոնածառի։ Ոչ մեկ, ոչ մի գործ չպլանավորել այդ օրը։ Հյուսիսային պողոտայում լինելու է կրեատիվ տոնածառների ցուցահանդես։ Եվ իհարկե 31-ին ժամը 11-ից Բրեգովիչը երկելու է մեզ համար։ Բրեգովիչն է երկելու всё-таки։ Հա։ Իմ մոտ տպավորությունն է, որ Լիլիթը քաղաքապետարանում աշխատում, ոչ թե տուրիստական գործակալությունում։ Չէ, Լիլիթը ճիշտ է, ես էլ եմ լսել, որ այս տարի շատ-շատերը պատրաստվում են հենց հանրապետության հրապարակում անցկացնել ամանորը։ Իսկ ինչով եք զբաղվում։ Ես բժշկականի համար սովորում եմ։ Օ՜, ապագա բժշկուհի։ Տոմատոլոգ դա բժշկուհի։ Ապագա ատամնաբուժ, ստոմատոլոգ։ Կարծում եմ, որ լիքը տղաներ պրոստը տակ կգնան իր մոտ, որտեղ ինքը սիրուն ստոմատոլոգա շատ։ Հիմա սիրուն ստոմատոլոգն է ավելի կարևոր, թե վորակյալ ստոմատոլոգը, որն է ավելի կարևոր։ Ինքն էլ նույն բանը ասեց, ինքը վորակյալ մասնագետ կլինի, որովհետև երբ որ մարդ ասում է կարևորը ավելի մասնագիտական հմտությունն է, քան արտաքինը, բնականաբար ինքը ամեն ինչ անելու է, որ ինքը լինի լավը որպես մասնակետ։ Մենք կողմնակից չենք շատ ճոխ սեղաններին, քանի որ ես կարծում եմ, որ դա մեղք գործել է, այդքան սնունդ պատրաստելը մեղք գործել է շատակերությունը նաև, եւ ավել ամենամեծ մեղք գործելը դա սնունդ թափելն է, եւ որ աշխարհում շատ ու շատ երեխաներ կան, քաղցած անոթի երեխաներ կան, եւ չի կարելի սնունդը թափել այդ մեծ քանակությամբ, ինչպես հայերն են թափում։ Ամեն տարի մենք այդ նույն բանը ասում ենք, ասում ենք չի կարելի, կիլոներով, տոննաներով առնում է սնունդը ու կեսը թափում է։ Ասա ու՞մ եք ճանաչում բաբշե, երկիշների ճանաչում։ Իսկ հայկական էստրադայից ինչու՞ մեկին ճանաչում եք։ Ես։ Հա։ Դե հա։ Օրինակ, ո՞ւմ է ճանաչում։ Ո՞ւմ եք սիրում։ Սիրում, որ ճիշտ ասեմ, հայկական էստրադայից Հայկական չի սիրում, բայց Սիրուշոյին ճանաչում է։ Իս Սիրուշոն միակն է, ում դուք ճանաչում եք։ Չէ, այնտեղ Իվետա Մուկուչյան։ Վար ջան, իմիջալուս ձերը սեփական տունա, չէ՞։ Այո։ Բայց քաղաքում ա՞ թե քաղաքից դուրս։ Երևանում ա՞ թե։ Ես անկեղծ ասած միչև հիմա չգիտեմ, մեր թաղամասը քաղաքում ա՞ թե քաղաքից դուրս։ Կարծեմ մի փոքր քաղաքից դուրս է։ Իս ո՞նց ա կոչվում թաղամասը, ո՞նց ա կոչվում։ Վահագնի թաղամաս։ Դե Վահագնին չէ, քաղաքից դուրս ա։ Դուրս է, հա, դատելով գույքահարկի գումարից, ես ենթադրում եմ, որ երևի քաղաքից դուրս է։ Այսինքն ցածր է ձեր գույքահարկը։ Այո։ Տեսնում եք, մարդը Վահագնի թաղամասում ապրում, գույքահարկ համարը չի տալի։ Դե որտեղ միչև Վահագնի թաղամասը տեսուչը գալի ասնում է։ Եթե գաղտնիք չի, դուք քան տարեկան եք։ 19 շատ երիտասարդ է։ Մի հատ քեզ հիշեան, 19 տարեկանում դու քո հայրենիքի համար ինչ էիր արել։ 19 տարեկանում ես իմ հայրենիքի համար ինչ էի արել։ Հələ հետ գցի, 30 տարի հələ հետ գնա։ Մի անգամ, վայ։ Լավ, 30 չէ, 20։ 19 չէ, 18 տարեկանում առաջին անգամ հայկական դրոշն եմ բարձրացրել միջազգային մրցույթում։ Խաչատրյանը 18 տարեկանում միջազգային մրցույթ է մասնակցել ու երագույնը բարձրացրել։ Մալադեց։ Այո։ Քո մասին կարելի է կինո նկարել, բայց հերթի մեջ ես, անջան։ Հələ որ չէ էլի, տենց առանձնապես քոնը հետարքի չի, մենակ երագույն բարձրացնելով հիմա ֆիլմեր չեն նկարում։ Քոնը թուլոտա անջան։ Հրան տենց Արևանն եք Թոխացյան։ Այո։ Հա։ Տեսնում եք իրար հարևանություն անում եք թե չէ։ Չէ, իրանք շատ են աշխատում։ Չեն լինում տանը։ Հրանն ու Լուիզան շատ են աշխատում, տանը չեն լինում։ Իսկ մենք միշտ տանն ենք։ Մենք ասելով դու եւ երեխաները, ամուսինը միշտ տանը չի։ Ամուսինս էլ է միշտ տանը։ Իսկ ով ա ձեզնից աշխատում, ինձ հետաքրիր է, բոլորը դեր որ։ Ինքը տանից է աշխատում։ Այնքը տանից է աշխատում, հա։ Այո։ Համակարգչով։ Հերախոսով, համակարգչով։ Հասկացա, շատ հարմար գործ է։ 600 դրամ։ Եվ այսպես թեավճար։ Մերսի։ 100 դրամ թեավճար։ 600 դրամ, 100 դրամ թեավճար, 700 դրամ։ Գումարի չափը 1200 դրամ։ Ես զարմանում եմ, այս Yandex-ի գները ես ոնց ա փոխվել։ Ինչ ասեն ծիրան։ Ես էլ եմ զարմանում։ 8 ժամ մարդը քշում է 1200 դրամ ընդամենը։ Էս էս բան կլինի։ Այո։ Պետք է թանգացնել։ Էս գումարը գնում է բարեկորցության։ Մենք էլ ենք շնորհակալ։ Ձեզ էլ, stay tuned։ Վճարեց 1500 դրամ։ 300 դրամ թե ավճար։ Մի հատ վերադարձի Yandex,
Մի հատ հասկանանք, հա, դա ի՞նչ եղավ, որ դու տենց տրամադրված դուրս եկար, տրաս, նո տրաս ասելով, տաքսիով տրաս, էլի ոնց որ։ Ռաֆը լավ էլի։ Ու այ սենց վիճակ ստեղծվեց։ Կգաս մի հատ օֆիս հասկանանք։ Կգամ օֆիս, հեսա կհասկանանք։ Գարջան հոգնեցիր։ Շատ։ Դե արի։ Մենք արդեն գալիս ենք։ Այս քարտը Արմենին։ Արմենին գիտայինք, զանգեցի, դուք լավագույն պատվիրատուն եք, բան, վայ, շատ շնորհակալ եմ, բայց ես Ուկրաինայում եմ։ Իա։ Գնացել եմ Ուկրաինա գործերով։ Բա դու։ Դե ասեցի, ձեր տիկինին ասեք մոտենա։ Բա ինքը։ Ասում է, չէ, ես կգամ։ Բա դու։ Ասում եմ, եկեք իմ մոտ կպահեմ քարտը։ Բա ինքը։ Ասեց, շատ շնորհակալ կլնեմ։ Ահա։ Կարևորը, ամենակարևորը, բոլորին մեծ-մեծ բարևներ, ու ամենամեծ բարևները ում։ Իվետային։ Բնականաբար։ Նվեր կբերեմ ձեզ Ուկրաինայից, մենակ Իվետային բարև եք իմ կողմից։ Իվետային ամենակ նվեր բերելու, թե բոլորին։ Չէ, ինձ ա բերելու նվեր, որ ես Իվետային բարև եմ, հա։ Մի րոպե, այստեղ։ Այսինքն, ով բարև ու Իվետային, նրան նվեր ա բերում Արմենը։ Իվետա ջան բարև։ 15,000 դրամի քարտը Yandex-ից գնում ա դեպի Ուկրաինա, Արմենի։ Մինչև այդ վանաձորը, հիմա դարձավ Ուկրաինա։ Պրինցիպի Արմեն ջան կմոտենակ։ Ու արա։ Սխալ բան արի։ Էս Մարիոյի, էս 18-րդ լեվելը։ Հələ դրակոնը չեմ ասում, էս հա չի անցնում էսի։ Դու քշում ես իր ավտոմեքենան երկու սակագնի մեջ։ Comfort եւ Comfort Plus։ Դա նոր սակագին է Yandex-ում, նոր ասելով Comfort եւ Comfort Plus, նո կոպես գեղեցիկ վարորդներ Yandex-ն էս չի որ շատ ունի։ Ունի։ Comfort եւ Comfort Plus սակագնի մեջ մոտենում է ուղևորին, սիրուն սիմպաթիշտ վարորդ, իր սիրուն սիմպաթիշտ ավտոմեքենայով։ Այսինքն եւ մեքենա։ Comfort Plus-ը դա գեղեցկությանն է, Plus-ը գեղեցկությանն է։ Ոչ թե արտաքին գեղեցիկ, այլ բանի մած, հետաքրքիր, չնյարդայնացնող, որտեղ մեր օրերում ի՞նչն է հիմա պակասում, իրար հասկանալը։ Աշխատածը աշխատած չէ այսօր, գումարի տեսքով։ Հա, ասենք մարդը վարեց մեքենա, քշեց, սարի թաղից սկսած էլ ուր է գնացել։ Նոր գումարաշ։ Չէր վեր, պաշտոնստ։ Ուր ասես քշեց, բայց գումարային ի՞նչ իշխայտարակություն աներ ջան։ Բոլոր գեղեցիկ աղջիկներին հրավիրում եմ մրցույթին, գրանցվեք missarmenia.org կայքում եւ մասնակցեք, շատ հետաքրքիր է լինելու այս տարի։ Դուք չի հաշվելու, ես գումարը գիտեմ։ Դե ասա գումարը։ 3600 դրամ։ Բարձր ասա, մարդիկ չլսեցին։ 3600 դրամ։ Որովհետեւ որից 300 դրամ։ Ես էլ պետք է գոռացած։ 3600 դրամ, որից ինչքան է թիավճը։ 300 դրամը։ Իսկան եթե թե ավճարը հանեք, կդը բան չի մնում։ Աննայի մոտ մի քիչ չստացվեց, գոհարի մոտ մի քիչ ստացվեց, 7000-ը ընդդեմ 3600-ի։ 3600 դրամ ցուցանիշով Աննա Խաչատրյանը զբաղեցնում է առաջին տեղը։ Ուրա։ Շուրտված։ Այստեղ փափառ։ Շուրտված առաջին տեղը, այո, այսինքն ցուցակի վերջում է, ավելին ասեմ, առաջին եւ երկրորդ սեզոնի ցուցակի վերջում։ Հասկանում եք, ուր հասանք։ Մենք տարբերվում ենք նրանով, որ մենք բացառիկ իրավունք ունենք Հայաստան ներկայացնելու հենց ամենամեծ եւ ամենահեղինակավոր միս աշխարհ եւ միս տիեզերք մրցույթներում, այնպես որ մենք տարբերվում ենք, մենք ամենաբարձրում ենք, քանի ունենք այդ արտոնագրերը։ Յուրաքանչյուր դրամ, որը աշխատում է մեր հայտնի վարորդը, գնում է բարեգործության ու կապ չունի 3000 դրամը 30000 է թե 300000 է։ Իհարկե լավ կլինի 300, բայց դե 3600-ն է փողը Եսօրվա օրով։ Մի կիլո միս։ Մի կիլո միս, պաշտոնստ։ Այսինքն ավելի լավ կլիներ 4 հոգին գծվեն մի կիլո միս նվիրեն, քան 3500 դրամ։ Հա, այդ 3 ուղևորներից ո՞ւմ դու կցանկանաս այս 15,000-ին։ Այսինքն այն տիկնոջը, ով գնում էր երեխաների հետևից։ Այո։ Այն տիկնոջը, ում երեխաները չէին մանկապարտեզում, բայց ինքը գնում էր, որպեսզի վերցներ այդ երեխաները։ Ես կարծում եմ իրեն ամենաշատը պետք է գա այս գումարը։ Գարջան, ինչ ես մտածում, շատ բարի լինելը մեր օրերում չի գնահատվում։ Բարությունը կփրկի աշխարհը։ Նո, հենց ասում են, բայց դեռ ոնց որ հələ որ չենք փրկվում։ Չէ, կփրկենք։ Դա ու՞ն է։ Ամեն տարի գալիս է, ասում են, չէ, այս տարի կփրկվենք, հաստատ։ Եղեք բարի, կամեցող։ Այո։ Հիմա ասենք, վաղը մի օր ամուսինըդ որ ասի, անջան, չփորձենք մի հատ տաքսի քշենք։ Ո՞ր է այդ ամուսինը։ Հա չկա հələ։ Չէ։ Հիշեցնենք, որ դեռ չկա, բայց խոսքս հիշի 2020-ի
սեպտեմբերի 7 գիտե հարսանեկի մեջ ենք մենք։ Կհիշես ինձ կհրավիրես հարսանեկի։ Ոստեմ ավելին դու խավոր կլնես։ Խավոր կլնեմ։ Օհո, փոխեք անվադողերը, ռեզին, ավտո, անվադող։ Երթևեկեք անվտանգ, մի ափսոսեք այդ գումարը ձեր անվտանգության համար ծախսել։ Դու քոնը փոխել ես, չէ՞։ Այո, իհարկե։ Ես ունեմ։ Պարտադիր։ Դե հիմա ես ամառն չէի փոխի, հիմա տենց միշտ ծմերային էր, էլի։ Ավսակի ծամենը։ Իսկ կարո՞ղ օգտվելով արդյոք նոր տարի շնորհավոր ենք։ Դավայ։ Շնորհավոր ժողովուրդ ջան, բոլորիս գալիք տոները։ Մե տխու, մե դեմքի տակ, մե ուրախ։ Այժմ ձեր էկրաններին տեսնում եք բաթլների արդյունքում ձևավորված լավագույն երյակը։ Այս պահի դրությամբ առաջատարը Յանա Դանելյանն է 101 000 միավորով, երկրորդը Սևակ Ամրոյանն է 87 000 միավորով, երրորդը Արմեն Սուքյասյանն է 85 000 միավորով։ Իսկ թե արդյոք կհաջողվի հաջորդ բաթլի մասնակիցներին հայտնվել լավագույն երյակում կամ գուցե գերազանցել Յանա Դանելյանին, կիմանաք ուղիղ մեկ շաբաթից։